Բարև ձեզ։ Սիրելի աղավնաձորցիներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Լավ, դուք ո՞նց եք։ Ինչ անուն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեք կոնֆորտ։ Բարև ձեզ։ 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 Բարև ձեզ, հարգարժան։ Լավ եք։ Լավ, լավ, շատ լավ։ Տղաներ, լավ եք։ Ում չբարևեցի։ Բարև եղբայր։ Բարև, բարև։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարի, Բարև ձեզ։ Կներեք, ում չհասցրի ձեռով բարևեմ։ Վարչապետ, այստեղ երիտասարդական Այո, շատ հետաքրքիր է, թե ինչ է կստացվի։ Փետրվարից է, չէ՞։ Փետրվարից բացվեց, արդեն 2 ամիս։ Գրանտային ծրագիրն է։ Այո, որը տեսել եք Լոֆթով մյուս Այո։ տեղերում, եւ այստեղ Այստեղ Լոֆթը չի, ուրիշ կազմակերպություն։ Այստեղ մեր կազմակերպությունն է, Հայ առաջադեմ երիտասարդություն, Հայաստանում 4 երիտասարդական կենտրոն ունենք, որոնցից մեկը պետության եւ համայնքի հետ համագործակցությամբ այստեղ բացվեց։ Մյուս երեքը որտեղ են։ Չարենցավան համայնքում, Վայոց ձորի Վայք համայնքում եւ Երևանում։ Լավ։ Հա, գիտեմ, Հրազդանում ուրիշ առիթով կմտնենք անպայման։ Ես մի օր պատահական այնտեղ կմտնեմ։ Առաջին տպավորությունը արդեն շատ լավ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կենտրոնի երիտասարդական աշխատող Նաննան, հենց Աղավնաձոր բնակավայրի Ուրախ եմ շատ։ Ինչ եք անում, ինչով եք Երիտասարդները զբաղվում։ գալիս են այստեղ եւ գրանցվում են սկզբում եւ իրենց արդեն միջոցառման են գնում։ Տարբեր Ինչ ծրագրեր միջոցառում։ ունենք։ Կարող ենք հենց հիմա նայել ինչ է այստեղ կատարվում։ Մի րոպե, մի րոպե։ Բարև ձեզ։ Լավ եք։ Նստեք։ Բարև ձեզ, ինչ եք խաղում։ Ահա, հələ մի հատ եկեք։ Ո՞նց եք խաղում այդ խաղը։ Հələ նստի, նստի, բարև։ Հələ նստի։ Ես անում եմ, պետք է օրվա վերջին եմ մշակում, Տուրիստական հետաքրքիր տեղ է, շատ են սիրում հայերը գնալ։ Թայլանդ, Շրի Լանկա։ Էս ո՞րն է, Իրաքն է։ Իրաք։ Դու սուտ լսեցիր, հա։ Այ Թուրքմենստան։ Մալայզիա։ Դուբայ։ Շրի Լանկա։ Ասիայում է գտնվում։ Ք։ Այո։ Մալ Մալը չի։ Ասիայում է, Ֆ-ով է սկսվում։ Ինչով։ Ֆ-ով։ Ֆիլիպիններ։ Այո, այո։ Գանա։ Մ-ով է սկսվում։ Մյանմա։ Մյանմար, Մյանմար։ Բիրմա, այո։ Ասիայա։ Օման կա, դրա նման մի հատ այլ անուն է, Ե-ով է սկսվում։ Այո։ Ինչ դժվար դրոշներ է, ձեր դրոշները։ Էս քոնն է։ Երկու բառից է բաղկացած, արևելյան ինչ որ բան է, Ասիայում է գտնվում։ Թիմուր։ Ապես։ Ահա, ճիշտ է, դժվար են։ Ասիա, այո, Ինչ։ Լաոս։ Լաոս, այո։ Չինաստան։ Չգիտեմ, բաժանեք։ Շատ եմ լսում արդեն։ Դուբայ։ Ասիայում է։ Պաղեստին։ Վրաստան։ Հյուսիսային Կորեա։ Աֆրիկա գնանք, մի քիչ էլ։ Չէ, մի քիչ։ Լավ, դուք խաղացեք, ես գնացի։ Աչո։ Այս հատվածը ամառային ավելի շատ հատվածն է, գյուղում թերևս սրճարան եւ նման բաներ չկան ժամանցային։ Հոյակապ։ Մենք ամռանը նաև կկարողանան ժամանց անցկացնել այս միջավայրում։ Այսինքն սրճարան կլինի։ Կարծում ենք, այո, եւ սոցիալական ձեռնարկատիրության մոդելով կաշխատի։ Կենտրոնի մեջ ներդրումներ կարվեն։ Ստեղ լավ Նաև լավ տեսարան է։ Կարելի է Երևանից էլ գալ սուրճ խմել ստեղ տեսարանին։ Ամռանը շատ գեղեցիկ է։ Վերելակի հարցն է։ Ա, շատ լավ է, իմ մտքով էլ էր անցնում։ Հասանելի կլինի, այո, բոլոր Շատ լավ է, շատ կարևոր է։ Քանի որ ներսից դա անել, գոնե դրսից կարողանում ենք Իսկ քանի այցելու ունեք։ Երկու ամսվա ընթացքում ունեցել ենք 600 շուրջ այցելու, ինչը որ մեր նախատեսվածից իհարկե շատ ավելի շատ է, Հա։ համար ենք այդքան նախատեսում։ Երկու ամսում Բարև ձեզ։ Ինչ եք անում դուք։ Ուղղակի ընթերցանությամբ եք զբաղված։ Շատ լավ է։ Դուք գյուղից եք։ Ձեր կյանքում ինչ-որ բան փոխել է կենտրոնը։ Այո, ժամանցի վայր է։ Իսկ որ չկար կենտրոնը, ժամանցի ուրիշ ինչ վայր կար։ Կարելի ասել չկար։ Ստեղ կարելի է սուրճ խմել, թեյ խմել, կարդալ, խաղալ, շփվել։ Սկզբունքը ոնց որ Շատ լավ է։ Լավն է։ Կարևորը աշխատանքի վայրն է։ Կարևոր աշխատանքի որակը շատ լավն է, երևում է, որ խնամքով է արված։ Ահա։ Բարև ձեզ, տղաներ։ Բարև ձեզ։ Դուք Աղավնաձորից եք։ Ձեր կյանքում ի՞նչ ա փոխել այս կենտրոնը։ Հա? Լիքը լավ բաներ։ Օրինակ։ Օրինակ, խելացի ենք դառնում քիչ-քիչ։ Դե առաջ էլ էիք խելացի, բայց ավելի խելացի եք դառնում։ Շատ լավ է։ Էլ չեմ սպորտ եք նայում։ Հիմա ասենք նախկինում որ ուզենայիք իրար հետ հավաքվեիք եւ ըմբշամարտը նայեիք, որտեղ պիտի է նայեիք։ Տներից մեկում։ Հա, ստեղ ամեն տանը էլի։ Չէ, նկատի ունեմ, որ չկար կենտրոնը։ Հա, բայց այդտեղ երևի ավելի հարմար է, չէ, որովհետև տան շարժը եւ այլն, հետո հոգս պատճառել, այստեղ ավելի հարմար է։ Հա, պարզ է կոնցեպտը։ Բացումից ի վեր արդեն 5 ֆիլմ դիտել ենք։ Լավ, այստեղ էլ ենք ոնց որ ինչ-որ մի բանաձև գտել, որը կաշխատի։ Այսինքն լոֆտի օրինակը կա, այս տարի ունենք էլի գրանտային ծրագիր։ Չէ, դե գյուղի համար շատ, ստեղ ինչ էր։ Այստեղ հիմնական կոնֆերանս սրահն է։ Երեխեքը որ քաղաքապետությունները Հա, էս մտել ենք ստեղ, հա, մի րոպե։ Մի րոպե, բոլոր դռները մտանք, այսինքն։ Շատ լավ։ Լավ է։ Իհարկե կենտրոնը միայն այս գյուղին չի ծառայում, ինքը կենտրոնական դեր ունի։ 5 րոպեին կողմից ինքնա Ծաղկաձոր Չէ, դե ինքը որ ձգողականություն ունենա, կգան կողքի համայնքների։ Շատ լավ է։ մեծ ծածկույթ ունի։ Եվ ամբողջ համայնքում միակ կենտրոնն է երիտասարդների։ Հա, բնականաբար, ասենք մենք որտեղ գյուղական բնակավայրերում սենց կենտրոններ ունեցել ենք ընդհանրապես։ Սա նորություն է եւ շատ կարեւոր նորություն է։ Հիմա արդեն այս 10 րոպեի ընթացքում, որտեղ ինձ միշտ հետաքրքիր էր, բովանդակություն ինչ բովանդակությամբ ենք լցնում եւ դա տեսանելի է ու շատ լավ է։ Հիմա հանրապետությունում քանիսն ենք, այսինքն մենք գրանտային ծրագիր ենք 20 միլիոն է, 26 միլիոն, 26 միլիոն է գրանտային ծրագիր։ Այստեղ մոտ 36 միլիոն է։ Այո, այո։ Գաղափարը հենց այդ է, որ մենք քաջալերենք, որպեսզի ինչ որտեղ այդ հնարավորությունը կա, օգտագործենք։ Այո, ընթերցողների ակումբ ունենք, ամիսը շուրջ 70 այցելու ունենք։ Հետաքրքիր գրականություն ունենք ժամանակակից նաև, փորձում ենք ժամադրել ինչ կանա որ հնարավոր է։ Շատ լավ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ձեզ էլ։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Առայժմ։ Ձեզ շնորհակալություն։ Ասում եմ լավ տեղ է ստացվել երիտասարդների համար։ Ինչ կա չկա, բա։ Ինչ հարցեր ունեք։ Ինչ ճիշտ է ժամանակ շատ չունենք, բայց ամենակարևոր մի երկու բան որ ասեք։ Կարևոր խաղաղություն ունենք։ Խաղաղություն ունենք։ Մնացածն կլինի ժամանակին։ Այսինքն շատ ճիշտ եք ասում։ Խաղաղությունը լինի, այն մնացած հարցերը չլուծվելու որևէ տարբերակ ուղղակի չկա, որևէ տարբերակ չկա։ Մեկ էլ մի բան կա, Քաղսիում էլ ասացի, Քաղսիում ասում են դե գյուղում այս խնդիրը կա, ասում եմ կլուծենք, ասում են այս մի խնդիրը կա, ասում եմ կլուծենք, ասում են այն մի խնդիրը կա, ասում են կլուծենք, ասում են բայց մի պայման կա, ասում են ինչ, ասում եմ դե չգիտեմ ներկաներից ով ա որ տնտեսական գործունեությամբ զբաղվում է, կարող է մեկը այո, մյուսը ոչ, բայց համոզված եմ որ բոլորդ ինչ որ տեղից խանութից ինչ որ գնում անում եք։ Միակ պայմանն է նա, որ գնում անելիս ՀԴՄ կտրոն ստանաք, որպեսզի պետական բյուջեում միջոցներ գեներացվեն, որ այդ միջոցները ծախսվեն։ Հետո ասում եմ, մինչև հիմա որ ինչ պրոբլեմ կա գյուղում, որ չլուծված է, դա ինչի հետևանքն է։ Դա մի բանի հետևանք է, որ նախորդող շրջանում ոչ ՀԴՄ ենք ուզել, ոչ ՀԴՄ ենք վերցրել, ոչ էլ դրա մասին մտածել ենք։ Այսինքն ես որ հաշվում եմ, իմիջիայլոց, պարոն Խաչատրյան, հա, չէ, իմիջիայլոց կարելի է մի հատ բան անել, էլի, մոտավորապես, չգիտեմ, բանաձև անել, թե նախորդող շրջանում մեր չվերցրած, ընդ որում ես էլ, ժողովուրդ ջան, այս հանկարծ չստացվի, էլի, որ ես տենց ձեր մասին խոսում եմ, իմ մասին ես իմ նախորդ շրջանը, որ հիշում եմ, այսինքն տենց ա եղել, չենք վերցրել։ Հələ մի հատ էլ բան ենք արել, որ, բայց փաստը է դա, փաստն է դա, որ մեր բազմաթիվ պրոբլեմ չլուծված են, որովհետև չենք, ես, առաջին հերթին ես, բայց որովհետև էդ էլ ա, որ մի պահ գալիս է, հասկանում ես, որ այդ շատ կարևոր նրբություն է։ Իսկ ձեր ասածը 100% ճշմարիտ է։ Կներեք, այդ կուլտուրան ժողովրդի մեջ նոր է ձևավորվում։ Բայց ձևավորվում է, այդ եմ Իհարկե ուզում իմանալ։ ձևավորվում։ Շատ լավ, այդ Դե հոյակապ։ Դե գյուղերը, ուրեմն քաղաքում դա արդեն հոյակապ է, շատ լավ լուր եք ասում, շատ լավ լուր եք ասում, շնորհակալ եմ։ Կենտրոնն էլ շատ մեր լավ է։ մենակ անհանգստությունը, խաղաղությունը։ Ժողովրդի ուշքի միտքը այդ։ Խաղաղությունը ներկա է։ Հա, հենց հիմա այս պահին ներկա է։ Բայց ես այդ բանն եմ անում, այդ համեմատությունն եմ անում, խաղաղությունը խնամքի կարիք ունի, որովհետև ես միշտ համեմատում եմ ինչքան մտածում եմ, ավելի դիպուկ համեմատություն ես չեմ, համեմատում եմ երեխայի հետ։ Երեխան երբ որ ծնվել է, կա, ինքը կա, ինքը կա արդեն, ինքը մարդ է, ինքը ապրում է, բայց երեխային եթե խնամք չտանես երեխայի, չի ապրի ինքը։ Ընդ որում իրան պետք է շարունակաբար մինչև այն կետը խնամք տանես, որ ինքը արդեն ինքը սկսի խնամք տանել իր աշխատանքով եւ այլն եւ այլն։ Իհարկե խաղաղության պարագայում պրոցեսը այդքան երկար չի, ես համոզված եմ։ Չնայած մեծ հաշվով երկար է, գիտեք, երկար է այն առումով, որ տասնամյակների թշնամանքը ինքը տասնամյակներ տևելու է հաղթահարելու համար, բայց կարևորը էս հիմքը դրված է, մենք արդեն ուղիղ 2 տարի է, ամիսը ապրիլ ամիսն է, 2 տարի արդեն լրացավ, որ մենք սահմանին մի զոհ, մի վիրավոր չունենք։ Ու դա այո, մեզնից է կախված եւ էս է պատճառը, որ մենք մեր ժողովրդին մի բան ենք ասում։ Ես ինչ համար եմ ասում, շեշտում եմ։ Այս գյուղը 89 թվից, 90 թվից արդեն Շահումյանում ա եղել։ Մենք ջոկատ կազմած, փոքր գյուղ է, բայց մեծաքանակ ջոկատով մինչև 44-օրյա պատերազմ, մինչև Ղարաբաղի 23 թիվը այնտեղ ենք եղել։ Մեր տղերքի կեսը այնտեղ են եղել։ Մենք տեսած ենք, այս ամեն ինչը տեսած ենք։ Մեզ հիմա տենող մարդուն դա պետք չի, չտենողը կարող է ուզի, բայց տենողը դա կյանքում չի ուզի։ Առավել եւս այդ պարագայում ես շնորհակալ եմ ձեզ ձեր դիրքորոշման ու ձեզ ըմբռնման համար, որովհետև դա շատ կարևոր է, որ այդ ճանապարհը անցած մարդիկ այդ դիրքորոշմամբ եք հանդես գալիս, դա շատ ուժեղացնում է խաղաղության տրամաբանությունը։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Մենք էլ ենք շնորհակալ։ Մենք էլ ենք Դե գնանք ձեր թույլտվությամբ։ Լավ եղեք։ Հաջողություն։ Առայժմ։ Տեսություն։ Տեսություն։